իրականում որ հարցնում են ինչ է կատարվում մեր կինոյում կամ հարցնում են այ ինչի է մեր մոտ սենս միշտ իհարկե մի քանի պատասխան կա կա պատասխան օբյեկտիվ դա ֆինանսականն է կա օբյեկտիվ եւս մեկ պատասխան դա կրթությունն է եւ կամ բազմաթիվ արդեն ավելի նեղ ավելի սուբյեկտիվ կարելի ասել ամեն մարդ ամեն մասնագետ ինքն է չէ որոշում որն է լավ կինո որը լավ կտավ լավ երաժշտություն իհարկե կա նաեւ բոքս օֆիս հասկացությունը երբ սպառողը այնքան շատ է ու այնքան շատ է գնում, այնքան շատ է աղմուկ բարձրացնում, այնքան շատ է սպառում, որ product-ը դառնում է շատ հաջողված, դառնում է սիրված մասաների կողմից։ Բայց հակառակն էլ է լինում, երբ վարձույթում ինչ-որ բան տապալվում է, բայց կինոքննադատները կամ կինոգետները կամ ինչ-որ արվեստագետներ որոշում են, որ դա կուլտային, դասական կամ ինչ-որ նման ածականով, հա, պայմանավորված նախագիծը մեր պարագայում ես կարծում եմ որ կա երկու իրականություն կա հայաստանյան իրականությունը կանք մենք որը որոշ չափով արվում օրինակ Facebook-ում արվում գուցե չգիտեմ ուրիշ սոցցանցերում Facebook-ում ամենաաուտենտիկն է կարծում եմ որովհետև չկան այդ ֆիլտրները Instagram-ի այդ fake սնդուսափայլ հա շղարշը եւ կա իսկականից զատ կա նաեւ այն հայկական կինոն, որը նմանակում է ինչ-որ կինոյի, չգիտեմ, ռուսական ֆիլմերին, հոլիվուդյան ֆիլմերին, մեր մեյնսթրիմի 90%-ը ստեղծում է, չգիտեմ, Վահագնի թաղամասում պայմանական, ինչ-որ լողավազանների մոտ, որտեղ կան շատ սիրուն աղջիկներ եւ գուցե ոչ այդքան սիրուն տղաներ, դա լա հետաքրքիր մեր մոտ, որպես գրավիչ օբյեկտ միշտ կա նայեք են։ Ես տղամարդկանց չեմ տեսնում գրավիչ, չգիտեմ ինչ նա խնդիրը։ Երևի առանց դրա էլ ամեն ինչ վաճառվում է։ Այդ իրականությունը, որտեղ կան այդ հոլիվուդյան, ալյա հոլիվուդ, ալյա, չգիտեմ, մեյնսթրիմ վիզուալները, դա ոչ մի աղերս չունի իսկական հայկական իրականության հետ։ Եվ ինչի է սիրվել, օրինակ, մեր ԲԱԿ-ը կամ ինչի է սիրվել Գոր Կիրակոսյանի մեծ պատմություն փոքր քաղաքումը, դա իսկական, այդ ռուսների ասած, տրուշնի կոնտենտն է, դա իսկական երևանյանն է։ Գուցե ոչ այդքան հաճելի վերելակներով, ոչ այդքան հաճելի շքամուտքերով։ Մերնա նաև երթուղայինները, որոնք կատաստրոֆիկ են աշխատում, որտեղ անհնար է ուղղակի շնչել 3-ից 6-ը, երբ տուն ես գնում։ Այսինքն կա որոշակի կոլորիտ, այդ կոլորիտը կարող է որոշ մարդկանց դուր գալ, կարող է դուր չգալ, բայց դրա մասին ֆիլմեր չեն նկարահանվում, բայց եթե նաև կա սոցիալ քաղաքականի մասին որոշ չափով լուսաբանում դոկումենտալ եւ խաղարկային կինոյում, ապա underground կոչվածի մասին չկա, կամ քիչ թե շատ underground, չգիտեմ, անվանենք դա պայմանական, հիպստերական, ինչ որ գիշերային կյանք կամ ուղղակի ժամանցային բաղադրիչ, հա, մեր կյանքի այդ ժամանցային բաղադրիչը։ Անբավական չի հիպստերական, թեկուզ թող լինի, չգիտեմ, օրթոդոքսալ, ավելի կոնսերվատիվ, ավելի պահպանողական մասաների կողմից։ Մենք դա չենք տեսնում։ Մենք չենք տեսնում ոչ գրոտեսկի տեսքով, ոչ չգիտեմ, նատուրալիզմի տեսքով։ Եթե նայենք օրինակ հա ժամանակային տեսանկյունից, մեր ժամանակահատվածը 2010-ից 2020 թվականից 10 տարին, մարդիկ, որ չգիտեմ, մի դար հետո նայելու են, ինչ է ստեղծվել Հայաստանում։ Ոնց են բնութագրելու այս ժամանակաշրջանը կինոյի տեսանկյունից օրինակ։ Ինչ որ անուն կարող են տալ, ինչ որ ալիք ստեղծվել է։ Ինձ թվում է, չէ, ու երբ ես հարցնում եմ մեր ռեժիսորներին, երիտասարդներին, ասում եմ, ժողովուրդ, դուք հիմա ունեք այդ հնարավորությունը, դուք ստեղծում եք, ստեղծագործում եք, նկարում եք, գրում եք, ինչ եք ստեղծում, ինչ է լինելու, որ նայենք հետ 50 տարի հետո, ինչ ենք մենք հասկանալու, ինչ հատեղ է ունեցել այսօր Երևանում։ Ու ամբողջ ներուժն այս պահորությունն է, որ գնում է Facebook-ի վրա, Facebook-ի ստատուսների վրա, այդ գրառումների վրա եւ դրանից ավել մենք չենք կերտում։ Իմ մոտ ամենեն դեպս այս պահորությունը, մեր ցավը, մեր հիասթափությունը, մեր բողոքը, երբ բարձրացնում ենք մեր ձայնը, ամեն ինչ ոնց որ տեղի ունենում մենակ Facebook-յան հարթության մակարդակով եւ հումորի տեսանկյունից եւ գուցե որոշ չափով խորաթափանց ինչ որ տեքստերի շատ տարբեր ժանրային բազմազանություն կա իրականում Facebook-ում եւ չգիտեմ մենք ունենք օրինակ այսօր Facebook-ում Ռուբենին Վարդազարյան վերջիվերջո Facebook-ն է չէ ծնել իրեն եթե Facebook-ը չլներ ինքը չէր լինի այդ ու գիրք չէր գրի գիրքը չէր վաճառի եւ նման մարդիկ պետք են իր նման պետք է ոչ թե մի հոգի լինի կամ 3 կամ 5 այլ տասնյակ
ու պետք է այդ ամեն ինչը, որը ստեղծվում է, հումորի մակարդակով, թե երկիծանքի, թե գուցե տրագեդիայի կամ դրամայի, դա ամեն ինչը պետք է վերածվի դրամատուրգիայի եւ դառնա այո ֆիլմ, ինչի՞ չէ։ Եթե ես նայեմ համատում ամենակ վրացականի հետ կամ ուկրաինական կինոյի հետ կամ սերբերի կամ ռումինացիների կամ չգիտեմ, չեմ ուզում Եվրոպա գնալ, չեմ ուզում ասեմ Իտալիա, Ֆրանսիա, որովհետև հնարավորությունները բացարձակ տարբեր են, մասշտաբները երկրների շատ տարբեր են, բայց նույն վրացիների ուկրաինացիների մոտ իմ մոտ տպավորությունը, որ իրենք ափսոսում են լավ բանը, օրինակ գրել Facebook-ում։ Իրենք ափսոսում են կամ Instagram-ում։ Իրենք ասում են, չէ, ես սա կաշխատեմ, կբզբզամ, կմեծացնեմ, ասենց ու կսարքեմ ֆիլմ։ Օրինակ որ Օդեսայում էի մի քանի շաբաթ առաջ ու այդտեղ հաղթեց Եկատերինա Գորնոստայի Stop Zimla ֆիլմը։ Սյուժետային տեսանկյունից շատ թույլ ֆիլմ է, շատ, բայց ֆիլմը ներկայացված էր այս տարի Բեռլինալեի միջազգային կինոփառատոնի Generation ծրագրում եւ հաղթեց Օդեսայում եւ հասկանում եմ ինչի հաղթեց, որովհետեւ այդտեղ կար երիտասարդական ոգի, այդտեղ կար նոր սերնդի խնդիրներ, նոր սերնդի խնդիրներից զատ միջավայր, այդ անգլերեն mood ասվածը, տրամադրությունը, տրամադրությունը հոգին, այդ համն ու հոտը, ինչով է շնչվում այսօր, ջահելությունը, ինչ է անում, երբ տունը մենակ է իր սմարտֆոնի մեջ, ինչպես է տարապում, հա, սիրուց, ֆրուստրացիաներից, չգիտեմ, այդ ամիջում ես չեմ տեսնում մեր կինոյում, ես չեմ հասկանում, ինչ ենք մենք վախենում, բայց հիմա տպավորությունը մենք վախենում ենք իսկապես, մենք վախենում ենք լինել նենց, ինչպիսին մենք ուզում ենք լինել, եւ այդ վախը նաեւ երևում է մեր կինեմատոգրաֆում, այսինքն գուցե որոշ սոցիալական խնդիրներ արծարծվում են, օրինակ Ռաֆի Մովսեսյանի ֆիլմը ժամանումը գրակվում էր, կամ Օսանա Շեկոյանի ֆիլմը Թվիստը գլխի վարը, վերջերս նկարահանված էլ շատ տակրքիր աշխատանքներ, կամ Ալեքսանդր Բաղդասարյանի Նոր տարվա գոչին, այս կամ այն չափով բոլորը սոցիալական խնդիրներ արծարծող ֆիլմեր են, բայց օքեյ, դա ունենք, հետո մեզ էլի բաներ են պետք, մեզ էլի աշխատանքներ են պետք, մեզ շատ է պետք։ Հիմա ինձ երևի, չգիտեմ, կարող եմ պատասխանել, որ մենք քիչ ենք, գումարը քիչ է, մեր ռեժիսորները քիչ են, բայց ինձ չի թվում, որ դա խնդիր է։ Նույն Բեռլինում այս տարի կար Ալեքսանդր Կոբերիձեի ֆիլմը, վրացի երիտասարդի ռեժիսոր Կոբերիձեի ֆիլմը, որը գերմանական production է, գերմանա-վրացական Քութայիսի մասին, շատ համեստ ֆիլմ էր, այն իմաստով, որ ուղղակի 3 ժամանոց ֆիլմ Քութայիսին ինչ մթնոլորտ ունի, ինչ սրճարաններ ունի, թափառական շներ, ինչ-որ տղամարդիկ, որոնք գարաժում են խմում, ֆուտբոլ են նայում, ինչ-որ նման տրամադրություն, այդ ամեն ինչը Երևանում էլ կա, Վանաձորում էլ կա, Գյումրիում էլ կա, Դիլիջանում էլ կա, Ծաղկաձորում էլ կա, այսինքն խնդիրը ուղղակի մի քիչ երևի ուրիշ աչքով նայելն է, մենք գուցե այնքան շատ ենք նայում, տեսնում, ամեն ինչ այնքան հարազատ է դարձել, այդ աչքը արդեն, հա, պխտորվել է, կարելի ասել, պետք է մի քիչ թարմ, չգիտեմ, դիտանկյունից մոտենալ ամեն ինչին, բայց միանշանակ վստահ եմ, որ խնդիրը գումարը չի ու կարելի է փորձել ուղղակի թեկուզ սովորական դարձած երևույթներին նոր աչքով նայել, կամ պետք է մտածել, լավ, ինչի՞ չէ։ Okay, եթե դուք ուզում եք նկարեք ֆիլմ պատերազմի մասին, կարելի է դա անել նորովի, կամ եթե ուզում ենք նկարել ֆիլմ, չգիտեմ, ինչ-որ ուրիշ ցավոտ թեմաների մասին, ամեն ինչ կարելի է, ամեն թեմա ունի միլիոնավոր անկյուններ, որոնց հա կարելի է ասենց ինչ-որ աստիճան դնել այդ ամեն անկյան դիմաց ու բարձրանալ խնդրին այդ անկյունից, ամեն ինչ շատ հիմա փոխվել է այն իմաստով, որ անգամ չգիտեմ love story-ն կամ ինչ-որ ուրիշ շատ sentimental թվացող ժանրեր կարելի է ստեղծել, նկարել, ներկայացնել բացարձակապես այլ տեսանկյունից, օրինակ Ժուլի Դյուկորնոն, ով հաղթեց Կանի միջազգային կինոփառատոնում այս տարի իր Տիտան ֆիլմով, Տիտանից առաջ նկարել էր Ռո ֆիլմը, Ռոն մեծ հաշվով love story է, բայց horror ժանրի, այնտեղ կա եւ արյուն, եւ միս, եւ աղջիկ, որը միս աուտում, շատ զզվելի, շատ մարդկանց համար այնքան զզվելի, որ երևի ֆիլմի կեսից կանջատեն կամ ֆիլմը չեն նայի առհասարակ նայելով տրեյլերը կամ որոշ կադրեր, բայց ժանրով դա ոչ մի նոր բան չկա տեղ ստեղծած, ուղղակի մոտեցումն է նոր, եւ իր այս ֆիլմը, այս տարվա ֆիլմը, որը հաղթեց Կանում,
մեծ հաշվով դա բռնության էսթետիկ կացման ինչ որ տարբերակ է, ինչպես արեց օրինակ Սկորսեզեն իր տաքսու վարորդով Դենիրոյի կամ ինչպես արեց 94-ին Տարանտինոն իր քրեական ընթերցվածքով։ Եվ ինչ որ բան փոխվեց կինեմատոգրաֆում համաշխարհային այդ ժամանակ, եւ հիմա դյուկորնեին էլ տվեցին այդ մրցանակը, ոչ թե որ դա ամենալավ ֆիլմն էր ըստ ժյուրի, դա ամենախիզախ, ամենահետաքրքիր, ամենա որոշ չափով էքսպերիմենտալ, տեղ-տեղ զվարճալի, դա հորրոր է, որտեղ կա, այո, նաև կան զվարճալի տեսարաններ, այդտեղ կա նաև աստվածաշնչյան թեմա, այդտեղ կա նաև միայնակության թեմա, այդտեղ կան բազմաթիվ թեմաներ, եւ եթե ֆիլմը հորրոր է, չի նշանակում պետք է ասենց ճակատային ընկալել դա որպես մսի եւ արյունի մասին պատմող ինչ-որ սարսափ կինո, չէ։ Եվ մենք էլ կարող ենք ցանկացած թեմայի շուրջ ըստից կարող ենք շատ-շատ տարբեր մոտեցումներ տալ։ Կարևորը ընկղմվել պատմության մեջ։ Պատմությունը որքանով է ուժեղ, միշտ չէ որ որոշում է սցենարը։ Շատ ֆիլմեր կան, բազմաթիվ ֆիլմեր կան, որ սցենարապես նայում ես օք ինչի մասին է, եւ փորձում ես այդ կարճ բնութագիրը տաս, հասկանում ես որ շատ-շատ պարզոնակ է, բայց դրամատրություն, օրինակ ինչպես ստեղծում է Լուկա Գվադոնինոն կամ որոշ չափով Բերտոլուչին։ Բերտոլուչին ունի ֆիլմեր, որոնք դրամատրության մասին են։ Stealing Beauty in Liv Tyler-ի մասնակցությամբ։ Այդեղ կան բազմաթիվ թեմաներ, այո, բայց դա նախ եւ առաջ ֆիլմ դրամատրություն է։ Եվ կան շատ ռեժիսորներ, իտալացիների եւ ֆրանսացիների եւ իսպանացիների շատ-շատ-շատերի շարքերում, որ ստեղծում են դրամատրություն, ստեղծում են էսթետիկա, ստեղծում են մի միջավայր, որտեղ դու ուզում ես գտնվես։ Այդ էսթետիկան մեզ պակասում է։ Մենք չունենք վիզուալ, մենք չունենք եւ ըստիս կերպարվեստում նույն խնդիրն է, չկա այսինքն կինո, որ վիզուալ ասես, սա հայկական կինո է։ Ինչ որ կոմպոզիցիայի տեսանկյունից, ինտերիերի տեսանկյունից, նորաձևության տեսանկյունից, այդ բոլոր վիզուալ լուծումների տեսանկյունից չկա կինո, որ նայես առաջին կադր, ասես, սա այս է։ Ինչպես օրինակ Ալմոդովարի պարագայում է լինում, կամ Սորենտինոյի, կամ, չգիտեմ, շատ նման մեծ, բայց ժամանակակից հեղինակների։ Բնականաբար այդ էսթետիկ, այդ միջավայրը դա վիզուալ բաղադրիչ է, եւ մենք ունենք ավելի ցավոտ, ավելի խորքային խնդիրներ։ Հարցն ամասն է, թե ով ենք մենք, ինչ ենք մենք զգում, ինչ ենք մենք ուզում, ուր ենք մենք գնում, եւ դրա համար պետք է մի քիչ ավելի խորը փորել։ Մի տպավորությունը, որ մենք օքեյ, մեր ֆիլմերում ներկայացնում ենք որոշ արդի խնդիրներ, բարձրաձայնում ենք, չգիտեմ, օրինակ, ընտանեկան բռնության թեման, որը շատ կարևոր թեմա է, կամ որոշ, չգիտեմ, սեռական խտրականության տեսանկյունից թեմաներ, բայց դրա տակ կան ուրիշ շերտեր, եւ տպավորություն է ստեղծում, որ մենք ինքներս ենք մեզնից վախենում եւ չենք ուզում փորել, չենք ուզում այդ ընդերքը գնալ։ Նախևառաջ պետք է գնալ այդ խորը, ոչ այդքան հաճելի տեղերը, հասկանալ, ինչ հակատարվում մեզ հետ, ինքներս մեզ մի հատ հասկանանք ինչից են այդ խնդիրները առաջացել, եւ ոչ թե ինչ որ կլիշեներ, ստիգմաներ, կարծրատիպեր եւ պիտակներ կպցնենք, այլ հասկանանք ինչ հակատարվում մեր հետ, մենք առհասարակ ինչից ենք եկել այս կետին եւ այս խնդիրը ինչպես կարող ենք լուծել։ Եվ ոչ թե բնականաբար ընկնենք ֆասադի հետևից կամ այն ցանկության, որ եկեք անենք սենց սիրունա, չէ, եկեք անենք նաև սիրուն, բայց այդ ամինչը պետք է բնական լինի, այդ ընթացքը պետք է առողջ, օրգանիկ, տրամաբանական կերպով զարգանա, ոչ թե մենք սենց ուղակի սենց վերցնենք ստեղից, սենց եկեք անենք, փախած է հետաքրքիր է, տարբերվող է, չէ, այդ փախածը տարբերվիրը, հետաքրքիրը, էսթետիկը կամ չգիտեմ ուրիշ ինչ-որ տարբերվող էպիցետներ պետք է ինքնստինքյան ծնվեն։ Մեր մոտ ինքնստինքյան չի ծնվում, մենք ինչ-որ փորձում ենք հարմարվել տարբեր ինչ-որ ձևաչափերի, բայց ինքներս մեզ չենք գտնում։